թեև բոլորը գիտեն այդ զեկույցի վերնագիրը, աշխատում են չկիրարեն, չօգտագործեն և չասեն։ Համենայն դեպս միանգամից ուղեմ, վերնագիրը այսպես է, Լեռնային Ղարաբաղում և մյուս օկուպացված տարածքներում սրացման, իրավիճակի սրացման մասին։ Ես անկեղծասած շատ զարմացած եմ այն լրությունից, որը տիրում է Հայաստանում, տվյալ դեպքում դա մասնակցություն է հանցագործության մեջ։ Սպասի ընդունած որոշումը, դա հարկասում է միջազգային օրենքին, հարկասում է իրականությանը, հարկասում է ճշմարտությանը և հարկասում է արդարությանը։ Այս դեպքում իսկապես մեղադրելու տեղ չկա։ Մեր պատվիրակությունը արել է իրենց հնարավորությունների սահմաններում, սակայն վստահ ասում եմ, որ այդ որոշումը որոշված է եղել միջև նիստը, միջև քննարկումը, միջև քվեարկումը։ Որոշումը ունի քաղաքական աստար։ Ով է Ռոբերտ Ուոլտերը։ Այն մարդն է, որ Գարունը մարտ ամսին նախագիծ տվեց ՊԱՍԵ-ին, Ռուսաստանին զրկել ՊԱՍԵ-ի մասնակցությունը իրավունքից, սարեցնել Ռուսաստանի մասնակցությունը ՊԱՍԵ-ում։ Եվ ինձ թվում է, որ սա ակնարկ էր նաև, հոկտեմբերի 10-ի վերաբերյալ սա ակնարկ էր, որ հենց Ռոբերտ Ուոլտերը նշանակվեց։ Բայց անկախ նրանից, ով է նշանակված լիներ, եթե նույնիսկ հայ լիներ, Հայաստանի պատվիրակության անդամ լիներ, այս պայմաններում, այս վերնագրով Հայաստանը և Արցախի Հանրապետությունը չի պետք թույլ տան Ուոլտերը ոտը դնի Հայաստանում, հայկական հողում։